Պարոն Հարիկյան, այնուամենայնիվ դուք երևի կհիշեք, ինչ արձագանք եղավ մամուլում, թե ինչու է եւ անգամ Վարդան Սեթրակյանիկին ներ խոսել, ասել էր մենք ինչպես պետք է այդ գումարները տանք, արդեն պետությունն իրեն փոխհատուցել է ու այդ աղմուկը այնուամենայնիվ մամուլում բարձրացավ։ Քննադատողներին ո՞նց է արձագանքում։ Ինչի՞ բարձրացել, փորձ ունել։ Հա, փորձ է եղել, այո։ Աղմուկը բարձրացվել է արհեստականորեն նախագահական ընտրությունների ժամանակ։ Աղմուկը բարձրացրին բոլորը, կեղծ աղմուկ, իբր ես ինձ վրա չեմ քրակել, որովհետև զգացին, որ Հայրիկյանի վարկանիշը շատ է բարձրանում, դա վտանգավոր էր։ Հետո էլ այն ժամանակ իսկապես արհեստական կեղծ աղմուկ բարձրացրին։ Հիմա բնական չի, որ նա ով կարծում է, թե իրեն պիտի գումար վերցնեն, պիտի ասի, որ ես եթե հենց տուգանքի հարց է լինում ինձ մոտ, ես տուգանքը միշտ վճարում եմ, բայց միշտ հաճույքին եմ ապրում։ Բայց Տիկին Սեթրակյանը և մյուս բոլորը պիտի հասկանան, որ իրենցից որևէ մեկը ոչինչ չի ուզում։ Այս մահապործը կազմակերպելու համար, թե այլ բանի համար, այդ հանցախումբը մեծ գումարներ է շտացել։ Դրանք գործի մեջ արձանագրված են։ Ինչից վախեցան, ումից վախեցան, ինչ հաշվի չառան, բայց այդ գումարները երկրով չգնացին։ Աշխարհի բոլոր երկրներում ընդունված է, երբ կան հանցագործություն, երբ կան գումարներ, գնում են անպայման գումարի հետքով, որպեսզի պարզեն, թե ով է հանցագործության հիմնական կազմակերպիչը։ Մեր իրավապահները գործը շատ գեղեցիկ բացահայտեցին, ես պիտի արձանագրեմ, բայց շարունակել չկամեցան։ Հիմա այդ գումարները, որ ստացվել են և արձանագրված են, այդ գումարները պետք է պետությունը պահանջի իր ծախսերը փոխարցելու համար։ Պետությունը չի պահանջում իր խնդիրն է, բայց ես դեռ ունեմ հսկայական ծախսեր։ Դե չեմ խոսում այն բանի մասին, որ դուք կամ որևէ մեկը պարտավոր չէ հանցագործի կատարածը հովանավորել։ Եթե պետությունը գումար է տալիս հանցագործի հարածի համար, ու հետո այդ գումարը հետ չի պահանջում, դուրս է գալիս ինքը հովանավորում է հաբեկիշներին։ Սա հասարակ տրամաբանություն է։